Բարելավել գյուղական համայնքի բնակչի կենցաղը նպաստել արտագաղթի կանխմանը, զարգացնել և արտիականացնել համայնքային ենթակառուցվածքները, դժվար պահերին մենակ չթողնել գյուղացուն։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը հայց մղումներով մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Ստեփանավանի տարածաշրջանի գյուղական համայնքները, ծրագրեր, որոնք ավանդական են և հասանելի բնակչությանը 2 տասնամյակ, և խնդիրներ, որոնք շնորհիվ պատգամավորի ջանքերի օր առաջ ստացել են լուծումներ։ Վերջինս նշվածների համար գործի է դնում ինչպես սեփական միջոցները, կապերը, այնպես էլ պատգամավորի առաքելությամբ նպաստում, որ մի շարք ծրագրեր իրականացվեն և ըստ առաջնահերթության լուծվեն առկա խնդիրները։ Համարյա 30 րոպե, եթե ոչ շատ։ Ինչն ա վնասել։ Այն ամեն ինչ էլ ոչ մի, կարտոշկի չէդ լրիվ ջարդելա։ Ամրակից, Լեջան և Ագարակ համայնքների բնակիչները լավ են հիշում վերջին կարկտահարությունը, հարյուրավոր հեկտարներ վարկյանների ընթացքում զրկվեցին բերքից ու գյուղացուն զրկեցին ապրուստի միջոցից։ Արձագանքը ստեղծված իրավիճակին չուշացավ, կազմված հանձնաժողովը կարճ ժամանակում հաշվեց վնասի չափը, Կարեն Կարապետյանը այն ամբողջությամբ փոխհատուցեց։ Համայնքներում հիշում են, ստացված միջոցներով տնտեսությունները արագ ոտքի կանգնեցին։ Հույսով դիմեցինք և ստացանք մեր հույսի պատասխանը։ Իսկ որ նեղը մարդու կողքը մարդ ալնեմ, դա արդեն մեծ բան է։ Վնասի փոխհատուցումը այո փրկություն էր նշված իրավիճակում հայտնված գյուղատնտեսների համար, խնդրի վերջնական լուծման համար, սակայն անհրաժեշտ էին նոր աջակցություններ ևս։ Կարեն Կարապետյանի միջոցներով ու պետական հնարավորությունների գործադրմամբ հակակարգտային կայաններ են տեղադրվել Ամրակից, Լեջան և Ագարակ համայնքներում։ Խնդիրները, եթե առաջանում է, մենք ներկայացնում ենք իրեն, չի եղել դեպք, որ այդ խնդիրը լուծում չստանա։ Ժողովրդական մարդ։ Շատ ենք իրան հարգում, որովհետև ամեն պահի մեր կողքին է, բացի այդ նա կարող է ցանկացած պահի որևէ բանով օգնել։ Իր կողքի մարդկանց համար մտածում է։ Շատ հոյակապ անձնավորություն, ես կասեի, մարդ մեծ ատառով, միշտ ժողովրդի կողքին, ժողովրդի հոգսերով, ինչով կարողացել է միշտ աջակցել է մեր համայնքին։ Հայտնի է, որ գյուղական համայնքներում կենսական նշանակություն ունեն նաև բարեկարգ ավտոճանապարհները, նույնքան կարևոր է գազաֆիկացումը, Կարապետյանի ջանքերով գազաֆիկացվել են Ամրակից, Պուշկինո, Յաղտան և Կողես համայնքները, միջհամայնքային և համայնքային ճանապարհներ են հիմնավորվել Կապնախ, Բյուր, Լորիբերդ և Հովնանաձոր համայնքներում։ Նա բավականին աշխատանքներ է կատարում ինչպես Հայաստանի բոլոր համայնքների այդում նաև մեր համայնքի համար։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը որպես անձնավորություն ես նրան կբնութագրեի իրականում որպես մարդ, որպես հրաշալի անձնավորություն և որպես քաղաքական գործիչ եւս հրաշալի անձնավորություն։ Նրա դրական հատկանիշները այնքան շատ են, որ ունի կատարած շատ գործողություններ և ներկա պահին էլ ինքը տրամադրված է դեպի լավը։ Համայնքը գնահատում է, համայնքը սիրում է։ Պատգամավորի կողմից իրականացվող ավանդական դարձած ծրագրերի մասին խոսելիս էլ համայնքներում դժվարանում են հիշել տարեթվերը, թե երբ են դրանք սկսվել։ Շուրջ 20 տարի է, որ Ստեփանավանի տարածաշրջանի համայնքների բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի առողությունների համար զգալի գումարներ են հատկացվում։ Նույնքան ժամանակ դպրոցների տարրական դասարանների աշակերտները ստանում են ինչպես ամանորյա նվերներ, այնպես էլ դպրոցական անհրաժեշտ բոլոր իրերը։ Մանկապարտեզներին ու բնակիչներին սննդամթեր է հատկացվել, վերջիններից միջոցներ են հատկացվել նաև բուժման նպատակով, իսկ անապահով ընտանիքների լավ սովորող երեխաների ուսման վարձն է փոխհատուցվել։ Այս ներդրումները ապացույցն են այն բանի, որ Կարեն Կարապետյանը չի դադարում հետևողականորեն աջակցություն ցուցաբերել այն ոլորտներում և իրավիճակներում, որոնցում պետության հնարավորությունները բավարար չեն։ Այդպես եղել է տարիներ շարունակ, չէ՞ որ ինչպես հենց համայնքներում են ասում, Կարապետյանը առաջին հերթին իր ժողովրդի նկատմամբ հոգատար մարդ ու նույն ժողովրդի առջև պատասխանատու պատգամավոր է։ Սարգիս Գոքորյան, Արենավաքյան, Մոլորակ, Ստեփանավանի տարածաշրջան։